միջև պատերազմի ավարտը մենք նույնպես շարունակել ենք Արցախի հարավարևելյան արևելյան ուրեմն հյուսային կողմերում քաղաքների անունները չենք նշել զուտ ապահովության նկատառումներով, բայց երկու հոգևորականի միջոցով հիմնականում ուրեմն Տեր Սերովեի եւ Տեր Գալուստի միջոցով, քանի որ նրանք ծառայում էին ուղղակի մեկը հարավային, մեկը արևելյան կողմերում, գնում գալիս էին, մենք իրենց միջոցով ուրեմն մեծ չափի օգնություններ ենք ուղարկել եւ դրանք տեղ են հասել եւ այդ օգնությունից օգտվել է ոչ միայն զինվորը եւ կամավորը, այլեւ այդ գյուղերում ուրեմն ծանր վիճակի մեջ հայտնված արցախցիները։ Առաջինիս 16-րդ փուլերին ժամանակ ընթացքում ուրեմն կատարած մեր օգնությունը, որը կազմել է մոտավորապես 38,000 եւ ավելի, միջով 39,000 դոլարի օգնություն, այդ օգնությունը առարկայական ձևով երկու խոշոր հիվանդանոցներին, թե Գորիսի եւ թե Վարդենիսի, ինչպես նաեւ Արցախի գրեթե բոլոր սահմանային, ուրեմն սահմանապա աշխարազորին, զինվորին եւ կամավորին հասցվել է։ Խրախուսական խոսքերով համայնքին ուրեմն բացատրել են, որ մենք չպետք է վհատվենք եւ պետք է շարունակենք մեր գործունեությունը, մեր օգնությունը հայ զինվորին, որովհետեւ եթե այդ ժամանակ կրվի այդ թեժ ուրեմն օրերին մենք օգնություն ենք հասցնում ուրեմն սահմանին, այժմ մեր օգնությունը օրնության ֆորմատը փոխվում է ուրեմն այլ կարգի, այսինքն վիրավոր կամ հաշմանդամություն ստացած կամավորը եւ կամ զինվորը նորից մեր օգնության կարիք ունեն, եւ կամ զոհված ուրեմն զինվորների կամ կամավորների կամ աշխարազորի ուրեմն կարիքավոր ընտանիքները։ Եւ այժմ 17-րդ փուլից սկսած այդ ուղությամբ ենք աշխատում։ Դրամահավաքը նույն թափով տեղի չի ունենում, սակայն նույն մարդիկ, ովքեր բերել էին եւ իրենց օգնությունն էին ուրեմն տրամադրել, իրենք շարունակում են տրամադրել։ Անշուշտ նեղված են, ծանր է իրենց համար մեր տարածքների կորուստը, սակայն մյուս կողմից էլ մեր մոտ կան նաեւ այն տրամադրությունները, որ մենք այսօր պետք է պահենք այն, ինչ որ ունենք, պետք է օգնենք վիրավոր ուրեմն զինվորին, կամավորին, պետք է օգնենք նաև արցախցուն, ով որ կորցրել է տուն, տեղ եւ ամեն ինչ։ Ես չեմ ընդունում, որ մենք պարտվել ենք, որովհետեւ եթե զինվորը, կամավորը կամ աշխարհազորը կռվել է, նշանակում է մենք չենք պարտվել։ Մենք կամք պետք է ուրեմն ձևավորենք միասնական համազգային կամք, միասնություն, եւ իմ կոչը իմ հայրենակիցներին այն է, որ ուրեմն մեկ կողմ դնել բոլոր կուսակցական խմբակային գաղափարախոսությունները, հավաքվել մեկ գաղափարի շուրջ, այս ծանր իրավիճակում ստեղծել համազգային կամք, միասնություն եւ առաջ շարժվել։